Բարելույս ձեզ, հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Պարոն Ռուբեն Ռուբինյանը երեկ խոսում էր բարեկրթության մասին։ Իրականում ողջունելի է։ Միայն պարոն Ռուբեն Ռուբինյանը մոռացել է, որ օրինակ մեր ամբողջ քարոզարշավի ընթացքում ուժեղ Հայաստան կուսակցությունը եղել է բարեկրթության սահմաններում։ Բարեկրթության սահմաններում լինելու ժամանակահատվածում մեր ամբողջ քարոզարշավը նվիրված է եղել մեր ծրագրերին, առաջարկվող աշխատանքներին եւ միայն ի բարօրություն Հայաստանի Հանրապետության։ Մենք որ ասում ենք մեր ձևով, դրա մեջ մտնում է նաեւ միանշանակ բարեկրթությունը։ Դրա մեջ մտնում է շնորհքով լինելը, դրա մեջ մտնում է համեստ լինելը եւ այլն։ Հաջորդը, ինչի մասին կուզեմ խոսել։ Պարոն Ռուբինյանը երեկ նշում էր նաեւ բռնաճնշումների մասին, որ բռնաճնշումներ չկան։ Բայց ես այդ մասով ելույթ եմ ունենում երկրորդ անգամ այս ամբիոնից ու ինձ հետաքրքիր է, եթե Հայաստանի Հանրապետությունում չկան բռնաճնշումներ, չկան քաղաքական բանդարգյալներ, այդ դեպքում պրիմիտիվ ժեստի համար, ինչի եմ ես շուրջ 2 ամիս կալանավորվել։ Վստահ եմ, բոլորդ էլ հիշում եք, կարիք չկա ժեստը հիշեցնել։ Քննիչի կողմից կայացված որոշումից հետո առաջի աջանը, երբ որ կալանակի որոշում է տալիս, վերաքննիչ դատարանը ինձ ուղարկում է տուն, նշելով, որ հանցակազմ առկա չէ։ Ի զարմանս նաև ենթադրում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը նույն միտքն է ասում։ Հոկտեմբերի 20-ից հետո առաջի անգամ հունիսի 1-ին քննիչից զանգ եմ ստանում եւ զարմանալիորեն պարզվում է, որ քրեական գործը կարճվել է։ Եթե սա քաղաքական չէր ոչինչ չանելու համար, մարդը ինչի է իր ընտանիքից կդրվում շուրջ 2 ամիս եւ իր գալանք կրում արտիք քրեակատարողական հիմնարկում։ Ինչևէ, չենք նեղվում, գնում ենք առաջ։ Ես ունեմ ընկեր Ալիկ Ալեքսանյանը, մեր առաջամարտիկ պայքարի ընկերներից։ Ալիկ Ալեքսանյանի կալանքի ժամկետը երկարաձգվեց եւս 2 ամսով։ Էլի խնդիր չկա։ Մենք մեր պայքարից չենք ընկրկում։ Մենք ունենք շատ ընկերներ, ովքեր կալանավորված են։ Մի բան էլ մոռացա, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահան, ով նշանակված է ձեր կողմից, հենց այս նույն ամբիոնից հայտարարություն է տարածում, ի պատասխան, եթե չեմ սխալվում, Ագնես Ախամոյանի եւ Աննա Գրիգորյանի պատգամավորների հարցերին, նշում է, որ դուք չգիտեք, երբ որ Ռուբեն Մխիթարյանը ձեռքերը բարձրացել էր, տագից ինչ որ բաներ արել։ Լավ, ամեն դեպքում քրեական գործը կարճված է։ Պարոն Ռուբինյան, ամեն ինչ գնում է նրան, որ այո, դուք նշանակվելու եք, ընտրվելու եք ազգային ժողովի նախագահ, բայց դուք չեք լինելու ազգային ժողովի նախագահ։ Եվ ամենակարևորը, բարեկրթության մասով, ում հարգանք, նրան հարգանք, ում պատիվ, նրան պատիվ։ Շնորհակալություն։